ԱՄՆ-ի սենատորնի Ջեֆ Ֆլեյքը երեքշաբթի օրը հայտարարեց, որ ոտնահարվում են Ամերիկայի արժեքները, ինչին լռությամբ պատասխանելն անթույլատրելի է։ Անտեսվում են նաև դաշինքները, ոտնահարվում ամբողջ աշխարհի կայունությունը երաշխավորող միջազգային համաձայնությունները։ Այս պայմաններում լռելը կամ ոչինչ չանելը աննախադեպ կարող է լինել պատմության մեջ։ Ավելի վաղ մեկ այլ հանրապետական օրենսդիր սենատոր Բոբ Կորքերն էր ասել, թե կուզենար, որ Թրամփը հասներ այնտեղ, որտեղից համախմբում են ժողովրդին, այլ ոչ թե մասնատում։ Նա ասել էր նաև, թե չի կարծում, որ նախագահ Թրամփը կարող է լավ օրինակ ծառայել երեխաների համար։ Նրան ապագայում հիշելու են պարբերաբար ստելու մարդկանց, տարբեր անուններ տալու նրանց, սպիտակավորելու իր փորձառությամբ։ Սպիտակ տունն ի պատասխան երկու այս սենատորների մեղադրանքների հայտարարում է, թե նրանց այս քայլը պայմանավորված է հաջորդ ընտրություններում պարտվելու մեծ հավանականությամբ, ինչպես խոսնակ Սարա Սանդերսն է ասել։ Կարծում եմ պատմության մեջ այս նախագահին հիշելու են որպես Դաեշին պարտության մատնած առաջնորդի, նախագահ, որի օրոք տնտեսությունն աճում է այնպես, ինչպիսի ցուցանիշ չի ունեցել անցած մի քանի տասնամյակների ընթացքում։ Նա ստեղծել է մոտ 1,700,000 աշխատատեղ, ժողովրդին սա է պետք, այլ ոչ թե երկու սենատորների դատարկաբանությունները։ 2018 թվականի միջանկյալ ընտրություններին իրենց թեկնածությունը դնելու իրավունքից հրաժարվել են նաև հանրապետական մի շարք կոնգրեսականներ ներկայացուցիչների պալատից։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։